Мот երկու ամիս հրապարակային պայքարից հետո ազգային ժողովրդավարական բևեռ նախաձեռնության անդամները Գյումրիում էին։ Այցի նպատակը մարզում, ինչպես նաև Գյումրիում 4 գրասենյակների բացումն էր։ Միևնույն ժամանակ բևեռի անդամները Գյումրիում հանդիպումներ ունեցան տեղի համախոհների հետ։ Ներկաները շեշտը դրեցին օր առաջ ժամանակավոր կառավարության ձևավորման ու ժողովրդի իրական թեկնածուի առաջադրման վրա։ Նշեցին, Հայաստանը պատմական ժամանակներ է ապրում ու հիմա առավել քան երբևէ վստահելի ռազմավարական դաշնակիցներ կարիք ունի։ Հասկանում ենք, որ այժմ մեր անվտանգությունը մեր ուժերով վերականգնելու հնարավորությունները կարճաժամկետ ընթացքում հնարավոր չէ, ուստի միակ լուծումը միջև, որ մենք կարողանանք ուժ հավաքել որպես պետություն, իսկական դաշնակիցներ գտնելն է, և այդ դաշնակիցների ուղիղ միջամտության շնորհիվ և պատճառով է հնարավոր միայն մեր ֆիզիկական անվտանգությունը ապահովել այսօր, և ինչպես ասեցի, մինչև կարողանանք ուժ հավաքել և դրա արդյունքում և պետությունը ստեղծենք, ազգային պետությունը ստեղծենք։ Ուշ հավաքելու և ավելի բարեկեցիկ պետություն ստեղծելու անհրաժեշտությունն ըստ բևեռի անդամների դեռևս խորհրդային միության փլուզումից հետո առկա էր։ Երկար տարիներ Հայաստանը տնտեսական ռազմական հզորացման կարիք է ունեցել։ Հիմա այդ առաքելությունը հենց իրենք, ազգային ժողովրդավարական բևեռի անդամներն ու աջակիցներն են իրականացնում։ Մեր գլխավոր նպատակն է այն, որ մենք բաց թողեցինք 30 տարի առաջ և չստեղծեցինք, հիմքերը չդրեցինք մենք մեր ինքնիշխան պետությանը, ապա մենք ուշացումով, սակայն այլ ճանապարհ և այլ տարբերակ չունենք։ Մենք պետք է ստեղծենք մեր ինքնիշխան Հայաստանը, որպեսզի կարողանանք ի վերջո ապահովել մեր բնակչության ու մեր ազգի համար բարեկեցություն։ Ինքնիշխան Հայաստանի ստեղծման համար կարևոր է բոլորի աջակցությունը։ Մասնավորեցնելով կնոջ դերը հասարակական ու քաղաքական կյանքում, ներկաները կոչ արեցին կանանց առավել ակտիվ լինել, իրենց գաղափարների ու հայացքների արտահայտման հարցում ակտիվություն դրսևորել։ Գիտակից կանեք, որ շատ ավելի շուտ են հասկացել մեր գաղափարները, մեր սկզբունքները, կարողանային բացատրել մյուսներին, որ ոչ մի վախենալու բան չկա մեր գաղափարների մեջ, ու թող չվախենան մեզ միանալու, չվախենան ավելի ակտիվ լինելուց։ Շիրակի մարզում Սյունիքի հարցն էլ քննարկվեց։ Շիրակը Հայաստանի հյուսիսային, իսկ Սյունիքը հարավային դարպասն է։ Դրանց անարիկության հարցը բոլորիս օրախնդիրը։ Հիմա ռազմական կարևորագույն գործողությունները և ռազմավարական և ռազմաքաղաքական գործողությունները ծավալվում են Սյունիքում, և պատահական չէ, որ այդ կետում կենտրոնացված է հիմա ողջ աշխարհի ուշադրությունը, որովհետև դա մեղրին է, դա տարածաշրջանային ու նաև աշխարհաքաղաքական հավասարակշռության կարևորագույն կենտրոններից մեկն է, և մեր մտահոգությունների, մեր քաղաքական անհանգստությունների և գործողությունների նաև տիզակետն է։ Հանդիպման ավարտին բևեռի անդամները մեկ անգամ ևս նշեցին հայրենիքի փրկության զարգացման ռազմավարական նոր ու հուսալի դաշնակիցների ձեռքբերումն իրենց օրակարգում է։ Ալլա Բաղդասարյան, Աստղիկ Գևորգյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։